Բարև ձեզ, իմ սիրելի բաժանորդներ, ձեր հետ եմ ես Նարեկը և մենք այսօր խաղում ենք Brawl Stars 9-րդ սերիան արդեն Սունդուկովի։ Կներեք, որ երեկ իմ ալիքում մի հատ վիդեո ելավ ու երեկ չառաջի օր ընդհանրապես չելավ։ Հիմա որ կխաղանք Շելիով, Շելիով եմ խաղում։ Էսի արդեն, հա, 9-րդ սերիան ա ու մենք այսօր խաղալու ենք 5 խաղ, հետո մնացած սերիաներում արդեն ինչքան ուզենանք, էլի։ Ես ասել էի, որ 5 խաղից հետո տենց եմ անելու։ Ստել Պրիմո կա, չէ՞։ Չէ, չէ, չէ։ Կոխում ա մի քիչ։ Լավ, ոչինչ։ Օրո, դեպա կախում։ Ո՞ւմ մոտ ա կրիստալները տենաս։ Պոկո, ա, Պոկոյի մոտ երկու հատ կա, մեկ տենց սպանենք։ Տո որ հելա վրես էլ ուտով կուտենք։ Ավել լավ էր սենց անենք, քան մեզի սպանեին։ Օ, չէ, չէ, չէ։ Էս մի հատ Պոկոն, հա, կպավ։ Ա, վեկալ է կրիստալները։ Ինչ վատ են խաղում։ Շատ հոլ Պրիմոյի ուտով կթռնես եմ, հատ իրան սպանենք, հոպա։ Այո։ Կոլ թե տարի։ Всё, դե, ասենք, ինձ թվում է հաղթեցինք առաջինը։ Երեք իրեք խաղն էինք հաղթել։ Ահա, մի հատ կոմելեցի։ Օպա։ Ռողա վերջում ուտ տեսացումից հաղթեցինք։ Լավ ա, Շելին է մինուսից հանեցինք։ Քանի հատ යաշիկ ընդհանուր։ 1, 2, 3, 4, այ, 11, հա? Էլ չկար, չէ՞, ստե։ Բայց ասենք կնեն դժվար ա։ Օրինակ հիմա ես կուզեմ, էս սաղ վեկալ է, մինիմում երկու հատ բայեց ու պլյուս դրան երեք հատ යաշիկ, ու եթե ես չուզենայի ստո սունդուկով տենց ռուբրիկա սկսեի, ընդհանուր 11 යաշիկ կունենայի։ Եթե 11 հատ փոքր යաշիկները բացեմ, ինձի հաստատ ինչ-որ բան կընկնի։ Բայց հաստատ գաջեթ չի ընկնի, որտեւ գաջեթ ընկնում այն բայեցներին, ովքեր 7 սիլայից, 7 սիլային կամ 7 սիլայից ավել ա, որ չգիտեր։ Йо։ Մի մոտ սպան շելին, ախրիս։ Սա էլ Պրիմոյին կսպանեն երևի։ Երկու հատ կա իրաց թիմը Էլ Պրիմո։ Ուտես չարում դաժե։ Հա, բայց ասենք, օրինակ, համարյա թե ցանկացած բրավլեր, որ իրան սպան ուլտեն ուզում ա անի, իրան սպանում են, իրա ուլտեն հələ մնում ա, բայց ասենք Ֆրենկը, երբ որ ուզում ա ուլտեն անի, իրան սպանում են, իրա ուլտեն չի մնում։ Եթե ասենք մինուսը Ֆրենկի մոտ։ Օ, չէ, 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 չէ։ Ահա, ուտես պետք չի անեմ անիմաստ։ Երկու հատ կրիստալ ա պետք։ Սա Նիտայի առջին քիչ եմ զբաղացնի։ Ահա։ Չէ, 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 գնա, գնա, վեց կյանք։ Չէ։ Պետք ա մի քիչ հեռու գնայ։ Դավայ սպանեք էլ Պրիմոն, ապրեք։ Հիմա մենք ենք ապրած մի հատ շուտ։ Ի։ Հա։ Ուլտես խի անեմ անիմաստ։ Սենց կանեմ էլի։ Ուրո։ Դավայ, սի հաղթինք, ինձ թվում ա, բայց էսի առաջի խաղից դժվար էր հաստատ։ Չէ, չէ, չէ։ Հա, լավ, գնա սենց, ա, լավ, չէ, պետք չի, պետք չի, սենց անենք։ Ուրո, ինչ եղավ։ Լավ, երկրորդ խաղն է հաղթեցինք, շատ լավ է։ Արդեն ընդհանուր ունեցանք 12 հատ යաշիկ։ Բայց ինձ թվում ա շատ բայցներ չեն ընկնի ինձ։ Ինձ թվում է, օրինակ ինձ դաժե բան էլ չի ընկնի, էպիկ էլ չի ընկնի, գոնե 100 հատ բոքսից։ Չնայած որ ես հիմա ունեմ ընդամենը երկու հատ բայց, ու հաստատ չի կարող ընկնի։ Ասում ով գիտի, կարող է ասենք, կարող ասենք միֆիկ էլ ունի, չգիտեմ։ Հա, բայց ասենք ինձ սվերխրետիներ, ետքիներ կա։ Չնայած միջև էլ կարող է, որ մագազին, հալի, մագազինում պադարը կա տալիս, յաշիկ, կարող է դրանից խաղացող ընկնի։ Խումա մի քիչ։ Թվում մեկը գաստե մի հատ սպանենք։ Սով է գալիս դե։ Կասում, օրո, շունգի եմ ասում, հա։ Չասցրի հասանում։ Արա դե, ասենք ինչի ասենց վատ կայնում։ Երկու հատ կրիստալ ունի։ Լավ է։ Չէ, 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 չէ։ Օրա, սպանեք կոլտին։ Հեսա բոկոին եք սպանեն, հա։ Ինձ թվում է, էսի կարանք կռվեն, եթե սպանեն։ Բայց ինձ էլ սպանեն։ Գնա Պոկո վեկալ։ Ասեք հարցը հին է, իմ թիմակիցները շատ նուբ են։ Երկու հատ կրիստալով ստեպ աղկվել է, այն է вообще։ Կրիստալները քչացած սպասում է, երբ որ իրանք վերցնեն։ Հիմա մենք պետք է Բարլին կամ Նիտային սպանենք։ Էսի կռվանք երևի։ Այս մեկը կռվեցինք, բայց ոչինչ։ Առաջինը, բայց կրել ենք։ Օй, էսի արդեն երրորդ խաղն է, երկու հատ կրել ենք։ Ով չգիտի, ամսի 9-ին, մայիսի 9-ին Brawl Talk-ը հելնելու, դրա մեջ ասելու են, ինչքան գիտեմ, обновление երբ հելնելու։ Հիմա մոտիկ գնամ, սա հելնելու եմ վրես։ Դաժե ուլտես չհասցին անում, բայց ունեի։ Մենը Ռոզան չի ֆայմում վեկալի կրիստալները։ Լավ է։ Ռոզա է, ա, հեսա, Ռոզա։ Ռոզան իր ուլտեն անիմաստ արեց։ Չէ։ Կոլտ ուլտե տարա դու էլ։ Սաղին սպանի։ Չէ, չէ։ Օպա։ Չէ, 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 չոպա։ Մի հատ կրիստալ չի ելքում իրանց։ Էլ Պրիմոյին սպանենք, բան չի փոխվի։ Գոնե սենց, գոնե մի քիչ ժամանակ ձգձգինք։ Է, գնացեք, վեկալ եք։ Հիմա իմ մոտ ուլտա կա, բայց ես մինչև հասնեմ ընդ երկուսին սպանին մեր թիմից։ Գնա։ Մեզ պետք է Կոլտին սպանենք։ Արա, չի կռվանք։ Երկու հատը կրել ենք, երկու հատը կռվել ենք։ Ասենք խեն իմ թիմում սենց վատ խաղացողներ են գնում, որ իրանց տեղը անիմաստ կայնում են։ Ռագ։ Իրանց թիմը ոնց որ այս անգամ մի քիչ թուլ է։ Չէ, չէ, եկալ եմ։ Հիմա կարող եմ եկալ եմ։ Թո ինձի։ Բայց ասենք ես հիմա չգիտեմ, եթե ինձի Ռիկոն գնի, իրա սկինը ոնց եմ շահելու, ասենք, թե չի գնի։ Է, սկին էլ չեմ կարժալ։ Չգիտեմ, խփին դե։ Չէ, չէ, չէ։ Դուք դե պահկվեք, մենք 10 կրիստալ հավաքենք, ու չէ։ Արա դե խաղ արիկո։ Այսինչ սսողին կսպանեմ։ Ոչ մեկին։ Ախր խենց ինձ վատ խաղում։ Հիմա երկու հատ կրիստալ տու մեզ։ Ես մի հատ կրիստալ կզոկալենք։ Всё, հաղթինք։ Всё, всё, փախանք, փախանք։ Всё, հաղթեցինք։ Ես даже կարամ հետ եթամ, բայց դες դե կսպասեմ։ Եկա չէին կարող սպանեն, հազիվ մի հատ ես սպանեմ Բարլին։ Սի հաղթեցինք։ Այսօրվա վիդեոն այսքանն էր, եթե ձեզ դուր եկավ, չեք մոռանում դնել լայք և բաժանորդագրվել իմ ալիքին։ Այսօր էլի ա վիդեո լինել, դրա համար տեսություն չեմ ասում։